Շուտով ավելի թանկ ենք վճարելու էլեկտրաէներգիայի դիմաց, այս մասին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահն արդեն պաշտոնապես հայտարարել է, սակայն հանրությունը ամենևին չի պատրաստվում հարմարվել հանձնաժողովի այդ որոշման հետ։ Բարև ձեզ, Արհերոստանգերության եթերում ճանապարհ հաղորդաշարն է, ես Ալիկ Հակոբյանն եմ եւ նախ այն մասին, թե ինչ ենք քննարկելու այսօր։ Էլեկտրաէներգիայի նոր թանկացումն այլևս իրողություն է, միայն թե առայժմ պարզ չէ, թե որքան։ Սակագնի վերանայման արդյունքում որոշակի թանկացում կլինի։ Ինչ չափով, ինչ մեծությամբ, այդ մասին ես այսօր պատրաստ չեմ ասելու։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը նշել է, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության սեփականատերերի ճոխությունները չեն հաշվարկվի նոր սակագնում, խոսքը վերաբերում է առանձնատների վարձակալությանը, թանկարժեք ավտոմեքենաներ գնելուն եւ այլ ծախսերին։ Ըստ նրա կան մի քանի բաղադրիչներ, որոնք կարող են ազդել սակագնի վրա եւ հանգեցնել բարձրացման, այդ թվում է դոլար-դրամ փոխարժեքի տատանումը։ Հիշում եք, մենք 2014 թվականի սակագների վերանայման ժամանակ սակագնի հաշվարկման հիմքում հաշվի ենք առել դոլար-դրամ փոխարժեքը 407.6 դրամ, այսօր արդեն 480 կամ 481։ Իսկ էլեկտրաէներգիայի թանկացման հետևանքների մասին տնտեսագետների գնահատականները չեն փոխվել։ Այն բերելու է շղթայական ռեակցիայի տնտեսության բոլոր ճյուղերում, քանի որ էներգակիրները կան բոլոր ապրանքների եւ ծառայությունների գնագոյացման հիմքում։ Նվազագույն տեսակարար կշիռը 10%-ից ոչ պակաս է էներգակիրների։ Սա ինչ է նշանակում, որ եթե օրինակ վերցնենք մի ծառայություն կամ ապրանք, որի գնագոյացման մեջ 10% է միայն էլեկտրոէներգիայի ծախսը, հա, իր ինքնարժեքի մեջ։ Սա նշանակում է, որ եթե 40%-ով բարձրանում է, իմացեք առնվազն 4%-ով կբարձրանա գինը։ Այն ինչ որ անում է ՀԵՑ-ը, տնտեսագետ Վահագն Խաչատրյանի գնահատմամբ կազմակերպված ակցիա է, ահաբեկություն է եւ պետության, եւ քաղաքացիների, եւ տնտեսվարողների նկատմամբ։ Բոլորս ոնց որ թե կարգապահենք, վճարումները կատարում ենք, ոչ մեկս պարտ չենք, մի բան էլ շահագրգիռ ենք ավելի շուտ վճարել, նույնը ոնց որ թե կազմակերպություններին է, հետո ծանոթ ենք անցյալ տարվա պատմությանը, երբ որ 10% հոսանքի բարձրացման հայտ ներկայացվեց եւ բավարարվեց եւ հանրային ծառայությունների հանձնաժողովը տեղեկանք ներկայացրեց, որ 20 միլիարդ վնաս են կրել սակավաճառության եւ ատոմակայանի նախատեսվածից ավելի կանգնելու համար եւ եկեք գիտեք ինչ կա, բարձրացնենք այդ 20 միլիարդ վնասը, որ կա դրանով կփոխհատուցվի եւ 6 միլիարդը կտան ՀԵՑ-ին, այսինքն բոլոր խնդիրները ոնց որ լուծում են, մենք էլ հարմարվեցինք, 10% մեծացավ։ Մենք է գալիս է մի տարի չի անցնում, նորից հայտ է ներկայացնում եւ ինչքան պիտի սա շարունակվի։ 3 տարվա ընթացքում 40%-ով բարձրացել է սակագինը, սակայն ՀԵՑ-ի վիճակը գնալով վատացել է։ Սա խոսում է միայն այն մասին, որ համակարգում մեղմ ասած բացակայում է արդյունավետ կառավարումը, նշում է Վահագն Խաչատրյանը։ 3 տարի առաջ ինքը ուներ շահույթ, այս վերջին 2 տարվա ընթացքում 14 թվականի տվյալները դեռևս չկա, սա էլ միջազգային զարմանալի է, որ անցել է արդեն 5 ամիս, դեռևս մենք որևէ տեղեկություն չունենք ՀԵՑ-ի ֆինանսական տնտեսական վիճակի մասին։ Վերջին 2 տարվա ընթացքում 10 միլիարդ, 9 միլիարդ վնասներ։ Այսինքն ես ուզում եմ ասել, ինքնանպատակ գործ է, բարձրացնում եք, որպեսզի ավելի վնասները շատանա, բարձրացնում եք վնասները շատանա, մանավանդ որ երբ որ նայում եք նույն ՀԵՑ-ի ծրագրերին, այսպես ասած զարգացման, իրեն մոտ որևիցե ձևով չկա խնդիր կորուստները պակասացնելու համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը իր դիրքորոշումը կհայտնի հունիսի 9-ին կամ 10-ին։ Հիշեցնենք, որ ՀԵՑ-ը առաջարկում է էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնել մոտ 17 դրամով։ Ճանապարհ հաղորդաշարի հյուրերն են տնտեսագետ Աշոտ Եղիազարյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյան, կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյան։ Սա ճանապարհ հաղորդաշարն է, հիմնավոր է արդյոք էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումը, սա է այսօրվա մեր քննարկման թեման, եւ պարոն Մանուկյան, արդյոք ձեզ համար հասկանալի են պարոն Նազարյանի մեկնաբանությունները, համեցեք խնդրեմ, որտեղ որքան ինձ հայտնի է, խորհրդարանում նաեւ փակ քննարկում է եղել պատգամավորների հետ եւ լրատվամիջոցներին այնքան էլ հայտնի չէ, թե ինչ հիմնավորումներ է ներկայացրել պարոն Նազարյանը։ Շնորհակալ եմ։ Ինձ համար հիմնավոր է իմ ուսումնասիրությունները, իմ ձեռքի տակ եղած փաստերը։ Քանի որ Նազարյանի ասածները հակասում են նախարարի ասածներին, նախարարի ասածը հակասում է Մաքսայինի տվյալներին, ես այսօր նայել եմ Ինտերրայի հաշվետվությունները այս տարվա ֆինանսական, նրանք լրիվ ուրիշ բաներ են ասում, շունը տիրոջը չի ճանաչում։ Կարող եք այս բնակավարում զբաղվող 4-5 պաշտոնյայի դնել իրար կողքի եւ իրար հակասեն 5 րոպեի ընթացքում։
եւ դա տեղի ունեցավ նաեւ վերջի խորհրդարանական բյուջեի լսումների ժամանակ, բացարձակ որևէ գերատեսչություն մյուս գերատեսչության արածի մասին տեղյակ չի։ Խոսում եմ առանց բացառությունների, առանց ավելորդությունների։ Իսկապես խառնաշփոթ է, ահավոր խառնաշփոթ, վերջի օրինակը ասեմ, որ Վրաստանից հոսանք ներմուծելու փաստը միշտ թաքցվել է։ Դրա մասին, որ մենք Վրաստանից այս պահին հոսանք ենք առնում, մեր բալանսներում չկա։ Ոչ միայն բալանսներում չկա, Վրաստանից էժան ներկրվող հոսանքի 21 դրամով գինը ոչինչով չի ներառվում մեր էլեկտրական հոսանքի սակագնի մեջ, որովհետև նա իր մասնաբաժնով, իր չափաբաժնով չի մտնում այն ընդհանուր կաթսայի մեջ, որի դեպքում պետք է ազդեր մեր հոսանքի սակագնի վրա։ Չկա ուղղակիորեն։ Ես երեք հարցրել եմ խորհրդարանում եւ համապատասխան մարդիկ ասեցին, որ նույնիսկ մաքսայինը տեղյակ չի, որ մենք հոսանք ենք ստանում, իսկ դա բացառվում, ամեն ամիս իրանք պետք է տպեն, եւ հանձնաժողովն էլ չգիտի, որ դա ինչ գնով եւ ինչու չի ազդում Հայաստանի քաղաքացիների հոսանքի վրա։ Սա ուղղակի մաֆիոզ, բառից արդեն չեմ խուսափում, մաֆիոզ գործունեություն է, ինքնագլուխ գործունեություն է, եւ հիմա արդեն հակասությունները հասել է Հայաստանի իշխանություն բիբին, այդ երկու կողմերն են իրար դիճում, որովհետեւ այն ինչ որ բիբինը արել է, ես ես հավատացնում եմ, արել է մեր իշխանությունների թույլտվությամբ եւ համաձայնությամբ, երբեք ոչ այլ կերպ։ Ավելին, Այսինքն դուք կարծում եք, որ վերահսկողությունը ամեն դեպքում ես գիտեմ։ Ուրեմն այն բոլոր կորուստները, այն բոլոր դեբիտորական պարտքերը, որ 5 միլիարդի է հասնում 5 միլիարդ դրամի, այն բոլոր բարեգործությունները, որոնք արվել է հետցի կողմից, արվել է մեր իշխանությունների կամ խնդրանքով կամ համաձայնությամբ, որովհետև հետցի բացարձակ պետք չէր ֆինանսավորել համերգներ, փառատոններ, շինարարություններ, սպորտային, մշակութային տարբեր միջոցառումներ, նա իր եկամուտներից Հայաստանի խնդրանքով, մեր իշխանությունների խնդրանքով արել է այդ ծախսերը։ Եվ հիմա ինքն էլ այսպես մատ է թափ տալիս Հայաստանի իշխանությունների, որ եղբայր ինչ եք ուզում ինձնից։ Այդ բոլոր ծախսերը ինչ որ ասել է, ես արել եմ։ Որոտանը փակել է, ասենք, խիմզավոդի աշխատավարձը, Բեցը փակել է, օրինակներ եմ ասում, բայց այդ օրինակները ռեալ են։ Բեցը փակել է, ասենք, թե Նայրիտի աշխատավարձի մի մասը։ Եվ հիմա ասում եմ, եթե ես սակագինը բարձրացնում եմ այս արտադրողների կամ տեղափոխողների, չէ՞ որ ձեր ասած ծախսերի հաշվին են նաև։ Այսինքն, այստեղ մեղադրել հետցին միայն չի կարելի, սա միասնական է, համաձայնեցված է, համակարգված փնթի անտնտեսվար աշխատանք է, որի արդյունքում եկել ենք հասել մի բանի, որ իրենց այդ երկուսի համատեղ ոչ տնտեսվար փնթի գործունեության արդյունքում ուզում են այդ բեռը դնել ժողովրդի վրա եւ սպառողների վրա։ Եվ այն որ ժողովուրդը եւ ինչքան որ արդար ու ոչ ժողովուրդ ունենք, դուրս եկել շատ ճիշտ է անում։ Որևէ մեկը սպարտավոր չենք, որևէ մեկ ուրիշի, մասնավոր հիմնարկի, ոչ գրագետ, նպատակային վատ աշխատանքի համար փոխհատուցել։ Եվ այդ առումով ձեր ասած առաջի հարցին պատասխանում եմ, ինչ որ մեկի մոտեցումը ինձ համար հիմք չի։ Ինձ համար հիմք են թվերը, իմ ուսումնասիրությունները, մեր եզրակացությունները, որոնք ավելի ակնառու են, ավելի խոսուն են, ավելի իրականություն են, քան ցանկացած մարդու տեսակետ ու եզրակացություն։ Սա է իրականությունը։ Դաժան իրականությունը սա է։ Եվ մենք պետք է փորձենք այս ամոթի տակից դուրս գալ։ Չի կարելի այսպես թողնել։ Շատ լավ, պարոն Եղիազարյան, ձեզ համար որպես տնտեսագետ, որքան է հասկանալի, որ տնտեսվարող այս դեպքում հեծը սակագինը բարձրացնելուց հետո, ըստ էության, որ պետք է ավելի արդյունավետ աշխատեր, հա, նախորդ բարձրացման մասին եմ ասում, դրանից հետո հայտարարում է, որ գործերը ավելի վատացել են։ Այսինքն սակագինը բարձրացնելուց չի եղել հաշվարկ, չեն ունեցել համապատասխան կանխատեսումներ, առասարակ կարծում եմ, որ պետք է լինի այս ամեն ինչ, չէ՞։ Այո, մոտավորապես իհարկե 1 տարի առաջ էր, որ հայտարարվեց նոր սակագնի բարձրացման մասին, այն ժամանակ ես նույնպես այդ հարցի հետ կապված տվեցի իմ մեկնաբանությունը, որ դա 20 միլիարդ
ֆինանսական ճեղքվածքը փակելու խնդիր չի, որովհետև մեր էներգետիկ համակարգը վաղուց բարիապես ֆիզիկապես մաշված է եւ անհրաժեշտ են միլիարդավոր դոլարի գումարներ այդ համակարգը արձիականացնելու համար։ Եվ սակագնի բարձրացումը այդ մի ակտով անցած տարվա այդ մի բարձրացման բնական է որ չէր ավարտվի։ Պարզվեց, որ այո, շատ արագ պարզվեց, որ մենք արդեն այս տարի ունենք լուրջ խնդրեմ մեր էներգետիկ համակարգի հետ։ Բայց որքան ես հիշում եմ նախորդ տարի ասում եմ, որ դա խնդիրը կլուծի։ Խնդիրը կլուծի սակագնի բարձրացումը։ Այսինքն ի վերջո բոլորիս համար այս նոր հայտը էլեկտրական ցանցերի կողմից հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով ներկայացած անակնկալ էր ինչ որ իմաստ։ Դա պաշտոնական մակարդակում հայտարարությունն էր, բայց մեր էներգետիկ համակարգին մոտիկից ծանոթ մարդը չի կարող այդպիսի հայտարարություն անել, որովհետև մեր էներգետիկ համակարգը տարիներ շարունակ գտնվել է անմխիթար վիճակում։ Հնացել է։ Դուք պատկերացրեք, եթե ասենք նույն Սևան հրազդան ուրեմն այդ ամբողջ կասկադը կառուցվել են այդ հիդրոէլեկտրակայանները 40-ական թվականներից, հա, քանի տարվա կյանք ունեն 70, 40-ից 60 թվականներին։ Շատ ավելի, ասենք մի քիչ ուշ որոտան, բայց այնուամենայնիվ 60-70-ական թվականներին կասկադը, ջերմոէլեկտրակայանը 60-65 թվականներին Հրազդանի ջերմոէլեկտրակայանը, ատոմակայանը 80, բայց ատոմակայանը, ինչպես գիտեք, ուրեմն 16 թվականին շահագործման ժամկետը ավարտվում է։ Այսինքն մեր էներգետիկ համակարգը այն հիմնական գեներացնող հզորությունները, որոնք արտադրում են մեր էլեկտրաէներգիայի 90%-ից ավել, հանրապետության ապահովում են հաշվեկշիռի 90%-ից ավել, դրանք ըստ էության իրենց կյանքն ապրել են, օգտակար ժամկետը անցել է։ Ավելին ասեմ, իրենց կյանքն ապրել են նաև ամբողջ ենթակառուցվածքը, նույն էլցանցերին պատկանող տրանսֆորմատորները։ Պարոն Եղազյան, պետք է այսինքն թանկացնել էլեկտրաէներգիայի սակագինը, որովհետև ձեր թվարկած խնդիրներից ուտես հասկանում եք խնդիրները պետք է լուծվեն։ Որոնք են խնդիրների լուծումը։ Արդյոք էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման ճանապարհն է ամենաօբյեկտիվ ճանապարհը ձեր մատնանշած խնդիրների լուծումը, եւ արդյոք թանկացումը այդ խնդիրները լուծելու համար։ Ոչ, իհարկե թանկացումը չի կարող այդ խնդիրները լուծել, թանկացումը լուծում է ընդամենը ընթացիկ պահի խնդիրը։ Գիտենք, որ հեծը ունի ուրեմն մեծ պարտքեր, տարբեր կազմակերպությունների վարկային պարտքեր, ընդհանուր առմամբ եթե 17 դրամով օրինակ բարձրացվի սակագինը, դա ինչ է նշանակում, մեր տնտեսության վրա ծանրաբեռնվածություն մոտ 250 միլիոն դոլար տարեկան ծանրաբեռնվածություն է ընկնում։ 17 դրամ, մենք սպառում ենք 6 միլիարդ կիլովատժամ էներգիա, մոտավորապես այսօրվա կուրսով դառնում է 220 միլիոն դոլարի կարգի։ Այսինքն բնական է, որ դա լուծում է ընդհանրապես այդ խնդիրը, բայց էներգետիկ համակարգի խնդիրը չի կարող լուծել։ Ինչ խնդիրներ է ծնում ըստ ձեզ։ Լուծելով, այսպես ասած, կարճաժամկետ հեռանկարում հեծի պարտքի խնդիրները, ինչ խնդիրներ է ծնում շարքային քաղաքացիների եւ տնտեսության համար։ Խնդիրը ուրեմն խնդիրներն եղել են վաղուց, այսինքն ծնված խնդիրները սկսվել են նրանից, երբ որ մեր էներգետիկ քաղաքականությունը սկսած 2000-ական թվականներից ճիշտ ուղղով չի ընթացել։ Այսինքն ռազմավարությունը, քաղաքականությունը, որոնք որդեգրել էին, գիտենք, մեր էներգետիկ համակարգը հիմնականում վերահսկում են ռուսական ընկերությունները, այն ռազմավարությունը, որոնք ունեն ռուսական ընկերությունները տարածաշրջանում, Հայաստանը դարձել է, այսպես ասած, էներգետիկ ազատական հարթակ, այսինքն Հայաստանում օգտագործելով էներգետիկ դրվածքային հզորությունները, որ այն ժամանակ ուներ Հայաստանը, որոնք իր պահանջարկից մի բան էլ ավել են, այդ ավելցուկային էլեկտրաէներգիան արտահանել տարածաշրջանի ուրեմն հարևան երկրներ, միաժամանակ լուծելով տարածաշրջանում, այսպես ասած, էքսպանսիոնիստական էներգետիկ էքսպանսիայի խնդիրներ։ Ամբիցիոզ էր իհարկե ռուսական ընկերությունների ծրագիրը, դա այդ ամբիցիոզությունը ռեալության հետ չէր համապատասխանում, այսօր նույն խնդիրը կա Ռուսաստանի էներգետիկ համակարգում, ինչևէ, դրա արդյունքում ինչ ստացվեց։ Դրա արդյունքում պարզապես այլ ուղղությամբ աշխատանքները գնացին, ոչ թե արձիականացվեց ամբողջ համակարգը, նոր հզորություններ ստեղծվեցին, այլ եղած այս վերջին հյութերը քամվեցին, եղած ինչ որ կար Հայաստանի տնտեսությունից, հիմա կանգնել ենք խնդրի առաջ, այսինքն 16 առաջիկա 2 տարվա ընթացքում 16-17 թվականների ընթացքում ուրեմն մոտավորապես 1000 մեգավատ հզորություն մեր այսօրվա համակարգի հզորության գրեթե կեսը աշխատող դուրս է գալու շարքից։ Պարզապես ի վիճակի չի լինելու աշխատելու։ Նախատեսվում էր, որ այդ ընթացքում պետք էր 1400 մեգավատի հզորությամբ նոր հզորություններ ուրեմն շահագործել, գործարկել։ Այդ թվում հիմնական հզորությունը դա ատոմակայան էր 1100 մեգավատ։ Արդեն այսօր պարզ է, որ մենք նոր ատոմակայան չենք ունենա։ Իսկ ատոմակայանի բլոկի շահագործումը, որը նախատեսվում է, այսպես ասած, շահագործման ժամկետի երկարաձգումը 17 թվականից հետո, դա նույնպես մեծ հարցականի տակ է։ Մի խոսքով ձեր մեկնաբանությունից հասկանում եմ, որ խնդիրները դեռ առջևում են։
Իսկան այս թանկացումը դեռևս այսպես ասած գարնան ծիծեռնակներն են, հետո Ոչ թանկացումները թանկացումը, ոչ արդյունավետ կառավարումը, դրանք իհարկե արդյունավետ կառավարումը կարևոր բան է, փնթի ես համամիտ եմ, որ ամեն ինչը փնթի է եղել, դա բնորոշ ոչ է թե ռուսական ընկերությունների, թե նրանց հետ ինտեգրված հայկական ընկերությունների, նաև նրանց կադրերի, այդ ղեկավար անձնակազմի աշխատանքի գործելավոճ է։ Այդ դրանից մենք չենք ազատվելու երբեք։ Քանի Դուք ասում եք, որ հետո մաշվել է, բա ինչ են անընդհատ առնում այդ հեկերը մեկը մյուսից անդադ գին ավելացնելով։ Որև մեկը կա, որ իր հեկը վաճառում է, բոլորը ուզում են գնել։ Որոտանը, Կասկադը, Ձորագետը 4 դրամով արտադրում էր։ Ծախեցին նորից թանկացրեց, նոր ծախեցին ավելի թանկ գնով, հիմա պաշտպանության նախարարությունը վերցրեց ավելի թանկ գնով։ Եթե մաշված է, ինչու գնորդը շատ է, վաճառողը քիչ։ Բոլորը ուզում են հեկերը Հայաստանի ունենան։ Ամերիկացի գրուստները հայ սեփականատեր։ Բոլորը արմունկները ուզում են հեկեր ունենան։ Ռուսները չեն կարողանում աշխատացնել արդեն։ Ռուսները երրորդ արդեն վաճառքն են անում Կասկադի։ Եվ եթե ասում եք մաշված է, քանի 100 միլիոն դոլար վարկ են ստացել։ Քանի 100, մենակ հետ 230 միլիոն դոլար ստացել, ինչի համար։ Բայց դրանք ներդրումների չեն վերացել։ Բայց ի՞նչը։ Միայն ըստ Ռուսգիդրոյի, որը սեփականատերն է, հա, Սևանարազդան Կասկադի, միայն այդ համակարգում անհրաժեշտ է ներդնել առաջիկա տարիներին 1.5 միլիարդ դոլար։ Այսինքն համակարգը արդիականացնելու համար։ Եթե մինուսը թող վաճառի։ Միակ գնորդը, որ կարող է տվյալ դեպքում լինել, այսօր մեր էներգետիկ հզորությունների, այսինքն մեր էներգետիկ համակարգը ինչի մասին եմ ես ասում, մեր էներգետիկ համակարգը ճգնաժամի մեջ է, կարող է լինել կոլապս, այսինքն մենք ապագայում ինչպիսի մարտահրավերներ են մեր առջև կանգնած, մարտահրավեր 1, մենք ուրեմն կարող են լինել էներգետիկ մատակարարների ընդհատումներ, այսինքն մենք էլեկտրաէներգիա չունենանք, մենք նույնիսկ այս հաղորդումը չկարողանանք բարել։ Երկրորդ, էներգետիկ անվտանգության աստիճան, էներգետիկ անկախության աստիճան Հայաստանի էլ ավելի ուրեմն եւ երրորդ էներգետիկ մատչելիության, այսինքն բնակչությունը ֆիզիկապես ի վիճակի չի լինելու վճարել էլեկտրաէներգիայի դիմաց, այսինքն էներգետիկ աղքատության խորացում։ Դրանք առաջիկա մարտահրավերներն են։ Այս կերպ սարկագնի բարձրացմամբ եւ այս քաղաքականությամբ այդ խնդիրները հնարավոր Ես առաջին ճանապարհը չեմ ուզում հարցնել խնդիրների լուծման, պարոն Մեսրոպյան, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը եւ ասեք, պարոն Եղիազարյան ասում է, որ կան խնդիրներ։ RAO-ես ընկերությունը, երբ որ գնում էր մեր հայկական էլեկտրական ցանցերը, հավանաբար պետք է հաշվարկեր շահավետությունը այդ ձեռնարկությունը ձեռք բերելու։ Եթե այնտեղ հզոր ներդրումներ էին պետք, որը չպետք է արվեր, իմաստը որ ներգնելու առհասարակ։ Ուրեմն էներգետիկ համակարգը, առավել եւս Հայաստանի էներգետիկ համակարգը շատ շահավետ է։ Ես հիմա ասեմ այն ժամանակ առավել եւս ինչու է շահավետ։ Եթե դուք հիշում եք, Բաշխի ցանցերը սկսել են սեփականաշնորհվել 2000-ականների սկզբում։ 2001 թիվ։ Ռոբերտ Նազարյանի հայտարարությունը, որ հիմա փոխարժեքը բարձրացել է 400 քանիսից դարել է 470-80, սա ուղղակի ինձ հիշեցրեց մի ասացվածք, սա երկերը երկել ենք մնաց Սարի Սմբուլը։ Բան այնն է, որ ինքը երևի չի հիշում, որ 2000-ականնի սկզբում փոխարժեքը դոլարի մոտեցել էր 600-ի։ Եվ հետո բավականին կարճ ժամանակահատվածում իջավ 300-ի։ Դուք պատկերացնում եք 1-2-ի փոխարժեքի փոփոխություն եւ ինչ ահռելի գերշահույթների աղբյուր։ Հա? Պարոն Նազարյանը թող վերցնի կարդա էլի, դա իր գործն է։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք 480-ի մասին, դա այն 600-ը դեռ չի, ճիշտ է, եւ 300-ը չի։ Հետևաբար, անգամ փոխարժեքների իմաստով շատ շահավետ իրավիճակ է։ Հիմա հարց, ինչու ներդրում չեն արել։ Շատ բարձ պատճառով, իսկ ինչու պետք է անեին։ Առնեմ, փախցնեմ սկզբունքը տիրում է Խորհրդային Միության տարածքում 91 թվականից։ Մեզ մոտ բիզնես հասկացողությունը դա հետևյալն է։ Այսօր ես ինչ որ բան ձեռք եմ բերում, բայց երեք արդեն ուզում եմ դրանից շահույթ ստանալ։ Այս հոգեբանության մեջ ես այդքան էլ համաձայն չեմ, որ կառավարում է մի կողմ, ես մի կողմի ոչ։ Կառավարման ժամանակ կա ռազմավարություն, կառավարման մեջ կա հաշվետվություն, կառավարման մեջ կա գլխին տալ շպրտել դուրս կամ պատասխանատվության հայտնել։ Եթե այդ ամբողջ համակարգը լիներ, այսքան բառակույտեր, որ հայտարարում են ամենուր, այդ չէր լինի, որովհետև պարզապես մարդուն կվերցնեն եւ կդատեին մարդուն համակարգի տարբեր կարկառուն ներկայացուցիչների։ Ուրեմն փոխարժեքների մասը մի կողմ թողնենք, նման փաստար գոյություն չունի։
Հաջորդ խնդիրը դա այն է, որ սպառման մեջ էլեկտրոէներգիա եւ ոչ միայն էլեկտրոէներգիա կա այսպես կոչված հագեցման կոր։ Հագեցման կորը ինչ է ասում, որ գալիս է սպառման ինչ որ մի կետ, որից հետո, եթե դու մտածես անգամ շարունակել սակագները բարձրացնել, սպառումը կշարունակի իջնել ու կսկսվի ու կշարունակի իջնել։ Երբ սպառումը սկսում է իջնել, սպառված կիլովատները բազմապատկում ենք 1 կիլովատի արժեքով, եկամուտն է սկսում իջնել, իսկ ծախսերը շարունակում են մեծանալ։ Հետևաբար սա միայն ընթացիկ, այստեղ ես համաձայն եմ, ընթացիկ այսպես կոչված անկումը կանգնեցնելու համար, բայց դա խնդիրը չի լուծի։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք ուղղակի հոգեվարքը երկարացնել, ինչքան ուզում են բարձրացնել, 1-ը 2-ի, 1-ը 3-ի, 1-ը սպառումը կսկսի իջնել։ Ես բերեմ մի քանի օրինակներ։ Մոտակա վերջի ամիսներին օրինակ սպառումը իջել է արդեն 8%-ով։ Եվ կշարունակի իջնել, անիմաստ է դրա դեմը պայքարել, մի ձև կա պայքարելու, դա սակագների իջեցումը։ Ես գնահատակային հաշվարկներ եմ արել, թե ինչ կարելի է անել այս իրավիճակում, երբ ես սկսեցի նայել այդ ծախսային հոդվածները, 1/3-ը նայեցի, հասկացի, որ դա մանկապարտեզ է, դրա այդ ընդհանրապես նայել պետք չի, համենայնպես իրան հարգող մարդը չի կարա անverջ այս անկապ թվերը նայելու։ Ուրեմն այսօր կարելի է բավականին լավ շահույթով աշխատացնել հեծը, զուգահեռաբար իջեցնելով սակագինը առնվազն 15%։ Ինձ հաճախ հարցնում են, ոնց, շատ պարզ։ Ուրեմն Հայաստանում գրեթե բոլոր բիզնեսները, իսկ ես պարբերաբար տարբեր բիզնեսներին կառավարչական խորհուրդներ եմ տալիս, առնվազն 30% եղած ծախսերի կարելի է ընդհանրապես ջնջել ու այլևս չանել, առանց թեկուզ տեսականորեն վտանգելու տվյալ բիզնեսի հիմնական գործունեությունը։ Մենաշնորհների դեպքում, բնական է այդ 30% ավելի մեծ կլինի, որովհետև եթե սեփականատերը չի կարող կառավարել եւ իր մոտ 30%, մենաշնորհը, որը ընդհանրապես արգելքներ չունի, իր մոտ ինձ թվում էր մոտ 40-ից բարձր։ Երբ ես գնահատեցի, պարզվեց, որ 50-50%-ից ավել է։ Եթե մենք հիմա եղած հաշվեկշռի պայմաններում եկած եկամուտների եւ ծախսերը իջեցնենք 50%-ով, դուք կտեսնեք առաջանում է եւ 15%-ը, եւ սկսել ներդրումներ անել, ինչը չի արվում հենց ձեռքբերման պայից։ Օգտյանի ներդրում։ Այդ նույն կազմակերպությունը, որի ծախսերը իջնում են 50%, եկամուտները մնում են անփոփոխ։ Կա leverage-ի հասկացությունը։ Այսօր ներդրումների հետ կապված ուրիշ խնդիրներ կա, ոչ միայն վարկային ֆինանսական ռեսուրսների, որ չունեն ռուսական ընկերությունները, այլև տեխնոլոգիական, որոնք նույնպես չունեն։ Այսօր ամբողջ էներգետիկ էներգետիկ մեքենաշինությունը Ռուսաստանի հեծը ստանում է եկամուտներ, անում է ծախսեր։ Եթե 50%-ով իջեցնում ենք, իր գործնեության ծախսերը 50%-ով իջեցնում ենք ծախսերը, ոնց ասեմ, հաշվեկշիռը առաջանում է պրոֆիտ, առաջանում է շահույթ։ Ես դեմ չեմ որ կարելի է իջացնել։ Նույն Բելարուսում կամ նույն Օրենբուրգի մարզում էլեկտրոէներգիայի պարոն Մեծրոբյան, այսինքն դուք առաջարկում եք, որ պարոն Նազարյանի հանձնաժողովը հիմա հայտը քննարկելուց հետո պետք է ասի, որ էլեկտրոէներգիայի սակագինը նվազեցնում ենք, ոչ թե բարձրացնում։ Ես ավելի մեղմ առաջարկ ունեմ, ես առաջարկում եմ մի շարք գերատեսչություններ ընդհանրապես լուծարել։ Եվ մենք ունենանք նաև ծախսային մասը բյուջեի, պետական բյուջեի տնտեսում։ Սա արդեն այլ խնդիր է։ Պարոն Էնֆիաջյան, միացեք մեր քննարկմանը, խնդրում եմ, եւ ասացեք, խնդրեմ, ձեզ համար հասկանալի է հանրության, այսպես ասած, իներտ արձագանքը Ռոբերտ Նազարյանի խորհրդարանում արած հայտարարությանը, որովհետեւ գիտեք, կարծեք թե ձևավորվել է նախաձեռնող խումբ, ակտիվիստներ, որոնք իրազեկման ակցիաներ են անում եւ այլն, բայց Ռոբերտ Նազարյանը բացահայտ հայտարարեց խորհրդարանում, որ աներկբա էլեկտրոէներգիայի սակագինը թանկանալու է, այլընտրանք չկա։ Արձագանք ես գոնե չտեսա քաղաքացիական հասարակության կողմից։ Սա ձեզ համար հասկանալի է թե ոչ։ Գիտեք ինչպես, բոլորս ապրում ենք մեր հասարակությունում, մեր երկրում, մեր հանրապետությունում եւ յուրաքանչյուրս նաեւ այս էլեկտրոէներգիայի սպառողներն ենք եւ եթե մեզանից յուրաքանչյուրը նաեւ այն քաղաքացիները, ովքեր հիմա լսում են մեր խոսքը, բարեխիղճ սպառողներ են եւ փոխադարձաբար դրա դիմաց համապատասխան վճարումները անողներն են։
Եվ տևական ժամանակ մենք բոլորս պետք է փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում համարվել է որպես էներգակիր ինքը կայուն հանրապետություն։ Եվ այս առումով մենք նաև կարողացել ենք տևական ժամանակ նաև հարևան պետություններին վաճառք կազմակերպել էլեկտրաէներգիայի եւ անտրամաբանական է դառնում մի ոլորտ, որը որ ունեցել է շահույթ, որը որ տարածաշրջանում ունեցել է համապատասխան իր վերաբերմունքը, նաև կա ունեցել է շահույթ փոխադարձ հարևան պետությունների միջև, մեկ էլ կանգնում է մի իրավիճակում, մի փաստի առջև, երբ որ փաստում ենք շուրջ 250 միլիոն դոլարի չափ վնաս է կրել։ Հարցեր են առաջանում մի շարք այս ժամանակահատվածում ինչու համար պատասխանատվությունների չեն ենթարկվել, ինչի համապատասխան ուսումնասիրությունները չեն արվել։ Հիմա նոր խոսում էին նույն մաշվածության հետ կապված հարցերի, խնդիրների, նույն համակարգը այսօրվա դրությամբ նույն որոտանք բանի կասկադի հետ կապված, հրազդան կասկադի հետ կապված, այնուամենայնիվ պետք է փաստենք, որ տվյալ կասկադները ինչքան էլ հին տարիների պատմություն ունեն, բայց նրանք շահագործվում են եւ մաշվածությամբ հանդերձ նրանց մաշվածությունը այն աստիճանի չի, որ նրանք չեն կարող էլեկտրաէներգիա թողարկել։ Դա փաստ է, բոլորս գիտենք։ Եվ մի բան էլ, նույն հանձնաժողովում մաշվածության սակագինը հաշվարկվում է։ Այսինքն, եթե նույն տեխնիկան մաշված է, այդ սակագների մեջ դա ներառված է։ Եկեք այս փաստել հասկանանք։ Եվ այս համատեքստում ինչ խնդիր եղել է նույն ատոմակայանի հետ կապված, նույն կասկադների հետ կապված միշտ պարզվում է այնպես, որ փաստը կա եւ այդ փաստը մնում է սպառողի վրա։ Ոնց է լինում այսպես։ Այս ամեն ինչով հանդերձ մենք խորը ուսումնասիրություններ ենք կատարել, մասնավորապես մեր խմբակցությունում։ Հեսա կանդրադառնամ նաեւ Ռոբերտ Նազարյանի հետ հանդիպմանը, որովհետեւ մենք հանդիպում ենք կազմակերպել մեր խմբակցությունում եւ մի շարք հարցեր արդեն իսկ տվել ենք, որոնց չեմ կարող ասել, որ սպառիչ բոլոր պատասխաններն ենք ստացել, բայց այնուամենայնիվ մենք այս խնդիրները խորապես ուսումնասիրելով, տեսնելով Նաև մեր խմբակցության ներկայացուցիչ տնտեսագետ Միքայել Մելքումյանը տարբեր փորձագետների, մասնագետների հետ ուսումնասիրելով համապարփակ մի փաստաթուղթ է կազմել եւ ներկայացրել է համապատասխան հանձնաժողովին, որպեսզի նրանք իրենց քննությանը անդրադառնան եւ ուսումնասիրեն եւ այս պայծրությամբ կարող եմ ասել ընդամենը 2 օր առաջ, երբ որ Ռոբերտ Նազարյանը այցելել էր խորհրդարան, նաեւ մեր խմբակցության падգամավորներով մենք պահանջել ենք, որպեսզի նաեւ հանդիպում ունենան եւ կարողանանք մեր հարցադրումները նաեւ ուղղել իրեն եւ սպառիչ պատասխաններ ստանալ։ Այս պայծրությամբ կարող եմ ասել, որ այդ փաստաթուղթը, որը ներկայացված է, դեռևս ուսումնասիրման փուլում է գտնվում եւ միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ հենց անձամբ Նազարյանի կողմից բարձրաձայնվել է, որ 50%-ից ավել համաձայնություն կա, որովհետեւ նոր մեր ներկա ընկերներն ու բարեկամները գործընկերները նույնիսկ փաստեցին, որ հնարավոր են այնպիսի մեխանիզմներ կիրառել, որպեսզի սակագինը չբարձրացնել, պարզապես։ Ռոբերտ Նազարյանի հայտարարությունը։ Այո, մենք կոնկրետ մեր խմբակցությունը պաշտոնական հայտարարություն է եղել, պաշտոնական հայտարարությունն այն է, պարոն Նաև ավելի գործնական չէ, Ռոբերտ Նազարյանի պաշտոնական հայտարարությունը բոլորն են լսել եւ դրանից հետո մենք մտահոգված լինելով այս գործընթացը սկսել ենք։ Մենք չենք ուզում մեր իրականության մեջ թանկացում լինի։ Մենք չենք ուզում սրա շղթայական տրամաբանությունը շարունակվի, որովհետեւ բոլորը շատ լավ հասկանում ենք, որ երկրի տնտեսության ողնաշարը հիմքը դա էներգետիկ համակարգն է։ Եվ յուրաքանչյուր քաղաքացի, բացի այն տնտեսական համակարգից, որը որ կառնչվի, նույնիսկ յուրաքանչյուր քաղաքացի իր վրա զգալու է այս ամեն ինչը։ Ես չեմ ուզում հիմա սոցիալական շերտերի կամ այն իրավիճակը, որ ստեղծված է հանրապետությունում, մեկ անգամ եւս բարձրաձայնել, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ այս իրավիճակը կխորանա եւ նախադրյալները ավելի կքչացնի հետագա մեր զարգացման։ Եվ այս ամեն ինչով մտահոգ լինելով մենք նման փաստաթուղթ ենք մշակել։ Սա է մեր հիմնական սկզբունքը եւ մոտեցումը տվյալ հարցի վերաբերյալ։ Շատ բարի, ակտիվիստների пассивությունը ձեզ համար ի վերջո իմ Ես չեմ կարծում, որ դա ակտիվիստների пассивություն կա։ Ես Պարոն Նազարյանը հայտարարում է, էլեկտրաէներգիայի սակագինը անխոս թանկանալու է։ Դրան նախորդել էր բողոքի գործողությունները։ Դրան չհաջորդեց հասարակական ընդվզումը։ Ոչ, բազմաթիվ քաղաքացիներ, անհատներ, կազմակերպություններ Պարոն Հակոբյան, նաև անհատապես թե խմբակցությանը նաև դիմել են մեզ, իրենց մտահոգությունները հայտնելով, իրենց պատրաստակամությունը հայտնելով, նաև մեր քաղաքական ուժի մասով պետքա ձեզ տեղեկացնեմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միությունը նաև նիստ է գումարել եւ որոշում է կայացրել, որ հետագայում նման կազմակերպված միջոցառումներին իր մասնակցությունը անպայման լինելու է։ Ամսի 19-ն է, եթե ես չեմ սխալվում։ Ուրեմն ամսի 19-ն էլ բնականաբար մասնակցելու է։ Մինչև ամսի 19-ը, մինչև էլ կարող է լինել։ Բայց եկեք մի հատ հասկանանք, ամսի 12-ին ի վերջո լսումների սպասում կա։ Մեկ այս լսումների հետ կապված մենք կարծում ենք, որ ի վերջո պատկան մարմինների ներկայացուցիչները, ղեկավարները եւ գալու են հաշվետվությամբ համապատասխան բոլորից լուսավորեն, թե իրականում ինչա տեղի ունեցել։ Ոնց է ստեղծվում ամբողջ աշխարհում
էներգետիկ համակարգը ինքը շահույթ ապահովով նաև համակարգ է համարվում եւ բոլոր այն հանրապետություններում, որտեղ արդյունավետ է կազմակերպվում այս համակարգը, զուգահեռ տնտեսությունն է արդյունավետ, ինքը թե կառավարվում, թե աճում։ Ինչի համար է մեր երկրում փաստացի այս հիմքերը ունեցող տնտեսությունը, որ մեր երկիրը տարածաշրջանում համարվել է էներգետիկ կայուն հանրապետությունում, նման փաստի առաջ է կանգնում։ Այս հարցերը տալու ենք մենք համապատասխան մարդկանց։ Ձեր վերջի հարցից գամ, հարց կիսադմաց, 3 երիտասարդների հայտարարություն են արել քաղաքական ի պատասխան խորհրդարանում հնչած ելույթների, որ եթե հանկարծ իշխանությունը գնա նրան, որ թանկանա, այդ դեպքում իրենք անմիջապես քաղաքական են դարձնում իրենց խնդիրը եւ պահանջում են հրաժարական Հովիկ Աբրահամյանի եւ Սերժ Սարգսյանի։ Այնպես որ իրանք այս պահին դեռ այդ փուլի վրա են, 3 մեր կուսակցության երիտասարդները եւ իրենց երիտասարդները թռուցիկներ էին բաժանում Երևանում եւ իրենք պատրաստվում են։ Ես համաձայն եմ այդ լսումները կլինեն երևի 12-ին եւ ըստ այդմ կարծում եմ երիտասարդական կառույցները իրենց գործը կշարունակեն, մենք իրենց թիկունքին կանգնելու ենք, աջակցելու ենք, դա իրենց միջոցառումն է, բայց աջակցելու ենք, որովհետեւ ես հանդիպել եմ բազմիցս իրանցի, շատ գրագետ են, շատ հիմնավոր են, շատ փաստարկված են խոսում եւ ունեն լուրջ հիմքեր այդ ամենը կազմակերպելու, լուրջ կազմակերպված կառույցներ են։ Շատ լավ, դա ուրախացնում է։ Իսկ լսումներից ինչ է ակնկալում։ Լսումներից ասեմ, ակնկալում եմ հետեւյալը։ Եվ Ռոբերտ Նազարյանը, եւ լսումները, եւ Բիբինը, եւ Սերժ Սարգսյանը որոշում կայացնելու են փողոցի ազդեցության արդյունքում։ Ինչքան փողոցի ուժը ճնշումը շատ եղավ, իրանք այնքան ընկրկելու են։ Շարժում չեղավ, իրանք 17 դրամով էլ կթանկացնեն։ Ինչպես եղավ տրանսպորտի ժամանակ եւ օգտվելով առիթից ես բոլոր գործարարներին, էլեկտրական հոսանք օգտագործողներին բոլորին ասում եմ, ամոթ նրան, ով չմիացավ այս շարժմանը։ Եթե սպասելու եք, որ ուրիշների պայքարի արդյունքում ձեր խնդիրները լուծվի, այդպես չի լինելու։ Եկեք միացեք բոլոր այս նախաձեռնությանը եւ ձեր իրավունքները պայք։ Մանավանդ, որ սա քաղաքական չէ, հիմնավոր է։ Ես երեք Նազարյանին հարց եմ տվել, ինչպես է լինում զուտ տնտեսական, որ վարչական համակարգը նույն սովետական համակարգն է, նույն մաշվածության, նույն մենթալիտետով, նրանց ուրեմն եւ Ռաոյես այնտեղ 70%։ Մենք ունենք հեծ, իրենք ունեն 6 վրացական էլեկտրոցանց։ Նրանց որ երկու անգամ հոսանք էժան է։ Իհարկե նրանց հեկային մասը շատ է, ինգուրի ունեն եւ այլն։ Բա խնդիր չունեմ, բայց նրանց որ 20, 22, 25 դրամ է։ Մեր մոտ 50 դրամ։ Հիմա, բայց ուրիշ բան կա, մենք ունենք 4-5000 էլեկտրիկ, որը ստանում է 90000 դրամ եւ գողանում է, որովհետեւ բոլորս գիտենք, որ 90000 դրամանոց էլեկտրիկ չկա։ Այդ էլեկտրիկը եթե ձեզ հետ չմտնի իմ հետ չմտնի հաշվարկի մեջ 5000 դրամ տա 5000 մուծեմ եւ հաշվի չպտտի եւ այլ բաներ անի, ինքը չի կարող աշխատի։ Վրաստանում այդ թիվը քիչ է եւ ապարատն էլ քիչ է։ Նրանք ստանում են երկու անգամ շատ աշխատավարձ։ Այսա կոչվում է մենեջմենտ, աշխատանքի կազմակերպում։ Մեր մոտ աշխատողները երկու անգամ շատ են, աշխատավարձը երկու անգամ քիչ է։ Սա ընդհանրապես կազմակերպման խնդիր է։ Մյուսը, այնտեղ թվեր կան, որոնց համաձայն եմ արարություններ, նայես, կասես ես ինչ եք անում։ Ասենք թե 800 հատ մեքենա արենդա 800 հատ մեքենա հեչին պետք չի։ Ես ես ապացուցեմ 2 րոպեում։ Որոնք հայտարարակ գներով արեն, 15 տարվա մեքենան, ասենք $1000։ Այդտեղ հանցակազմ կա կարծում։ Միանշանակ հանցակ։ Ես ասում եմ, այս թղթերը ոչ թե 3 ղեկավար պատասխանատու յուրաքանչյուրը 3 միլիոն դրամ աշխատավարձով։ Պլյուս բնակարաններ բազմաթիվ $1000 ամիսը ում համար, ինչի համար, ում հաշվի։ Այնտեղ թվեր կային ավելի, միլիոն քանի 100 մոտ $3000 հասնող։ Ես այս վերջի փնթյության արդյունքում որ ցեմենտը գրած էր 3.6 միլիարդ դրամ, ուղղել են իբր թե դրա տակ գրել են սարքեր եւ ցեմենտ, բերել են 3.6 միլիարդ որ թիվ պահպանվի։ Տեխնիկական ամբողջ սարքեր, մալուխներ, տրանսֆորմատորներ, անջատիչներ եւ ինչը հաջորդ էջերում կա։ Այսինքն որ դատախազության հանգիստ քննիչը կարող է այս երկու թուղթը վերցնի, համեմատի գործ բացի։ Ուրեմն տնտեսական առումով սա աննախադեպ էր։ Գազի մոտ էլ կար էս ամենը։ Գազի մեջ էլ կար, մենք գազում լրիվ չհասցրինք ուսումնասիրել։ Ես հակագնի հետ կապված մի որոշ համեմատություն։ Եվ այս ամենը մտմաս հակագնի։ Մի թիվ էլ ասեմ ու ավարտեմ։ Ոչ միայն վատ են աշխատել, այլ նախատեսել են ավելի վատ աշխատել։ Ուրեմն անցյալ տարվա դեբիտորական անուսալի պարտքերը, դա այն պարտքն է, որ ես ձեզ հոսանք եմ տվել, դուք փողը չեք տվել, ես ձեզ դատան եմ տվել, ձեր կազմակերպությունը կամ լուծարվել է կամ չի կարող վճարել կամ տերը մահացել է եւ այլն։ Եղել է 1.7 միլիարդ։ Դա վատ աշխատանքի արդյունք է, որովհետև դու չկա դեպք, որ հոսանք տամ, ինքը չմուծի ու ես չանջատեմ, չկա տենց դեպք, 100%-անից 95%-անից հավաքագրում։ Այդքանից հետո եկող տարվա համար այս տարվա գնի մեջ իրանք գրել են, որ այդ 1.7 միլիարդը հարկավոր է դարձնել 5 միլիարդ։
Այսինքն ես պետք է կազմակերպեմ աշխատանքս այնպես, որ 3 անգամ ավելի շատ պարտք լինի ինձ, այսինքն մարդը հոսանք ստանա, չստանա։ Ես 3 հարցեցի թղթով, հաստատթղթով։ Հոսանքը վառելա ամեն ամիս, չեն անջատել։ Ամեն ամիս 10-20 դրամ գումարը ավելացել, վերջում ասել ես մենք ռեզերվ ունենք։ Այս բանը ջրում ենք, չենք հաշվում, ռեզերվա։ Ու չկա այլ պարտքը։ Նազարյանն ասում է, սա ինչ է նշանակում։ Ասում է, միայն հոգեկան հիվանդը կարող է պսի բան անել, որտեղ մի տարի հոսանք տալ կազմակերպության եւ նրանց փող չվերցնել ու դա դարձնել ռեզերվ կապաուստ կամ անուսալի, սա աննախադեպ է։ Սա ձեր ասած կրիմինալն է։ Այսինքն այս ամբողջ գործընթացը իսկ մեր խմբակցությունը դա անելու է եւ գազի գործով եւ հոսանքի գործով ուղիղ ուղարկում ես Կոստանյանին։ Չգիտեմ ինքը ինչ կանի, որտեղ Կոստանյանը չի կարող Սերժ Սարգսյանի գլխով թռնի որոշումներ կայացնի, բայց ակնհայտ է, որ այստեղ ավելին ասեմ, անվտանգության ծառայությունները պետք է զբաղվեն սրանով։ Սա շատ լուրջ հիմք է, որպեսզի անվտանգության ծառայությունները մտնեն, զբաղվեն համատեղ իշխանությունների եւ ՀԵՑ-ի եւ Գազպրոմի հետ կատարված գործարքների բանով։ Աստորեն ըստ Նազարյանի ստացվում է, որ Հայաստանում ֆինանսապես շատ ձեռնտու է հոգեկան հիվանդ լինել։ Դե այդպես է նրանց արածը, որտեվ այդ իր արած խորհրդանի հատած։ Դու ձեզ ավելին ասեմ, իշխանությանն է ձեռնտու է, իշխանությանն է ձեռնտու է, կորուստները շատանան, սակագինը մեծանա, դրա համապատասխան ավելացված արժեքի հարկը շատանա, որ մտնում Միթե պամոկյան, վերջու դա հասարակական ընդվզման, դժգոհության եւ վճարունակության անկման է իրանք կընկրկեն միայն այն դեպքում, երբ որ տեսնել փողոցում լիքը ժողովուրդ կա։ Այդ ամեն ինչը ճիշտ է։ Իհարկե ես բոլորի հետ համամիտ եմ հարցում, որ եղել է յուրացումների շղթա կա եւ այլն, բայց դրանից չենք բրցնելու։ Այն ինչ եթե այս էներգետիկ համակարգը պիտի աշխատի, մենք դրանից չենք բրցնում։ Մենք կարող ենք պետությունը պետք է ազգայնացնի նորից մասնավորեցնի բան Եղիազարյան։ Ես դրա մասին չեմ խոսում։ Իհարկե մենք տեղ ունենք սակագնի։ Բերեք օրինակներ, լավ, համեմատական։ Ես իհարկե չեմ սիրում համեմատություն Բելարուսի ու Ռուսաստանի հետ տանել, բայց ինչև է, եթե հիմա խոսում ենք, եկեք համեմատվենք իրենց հետ, հա, ենթադրենք նույն տնտեսական տարածքն է համարվում։ Ես գիտեք որ դեմ եմ այդ տնտեսական տարածքին, բայց տեսեք նույնիսկ անհավասարությունը ստեղ։ Նույն Օրենբուրգի մարզում գիտեք, գազի հետ կապված գինը Հայաստանից ձևավորվում է, հա, սահմանի վրա Օրենբուրգի մարզի գնի կցված։ Վերցենք էլեկտրաէներգիայի սակագին Օրենբուրգի մարզում։ Կազմում է ցերեկայինի համար 26 դրամ մեր գումարով, հա, այնտեղ 2.9 ռուբլի, եւ 1.66 ռուբլի գիշերային, այսինքն մոտ 15 դրամ։ Բելարուսում էլի 26 դրամ։ Այսինքն նույն տեխնոլոգիական խորհրդային, չէ, տեխնոլոգիական հիմքն է էներգետիկայում, երևի հա, նույն մաշվածությամբ, հələ մի բան էլ ավել, մենք ատոմակայան ունենք, գուցե մեր մոտ ավելի պիտի էժան լիներ, որ ատոմակայանի կամ մեր հիդրոէներգետիկայի բաժինը էլի մեծ է, պիտի որ մի քիչ, այսինքն կարելի է սակագինը, այո, այդ մակարդակի վրա պահել։ Ինչու՞ չի մի բանը չեմ կարող պարզապես չավելել ներողություն, բայց մեր երկրում նույն սակագների հետ համեմատությունը, եթե անում ենք նույն ԱՊՀ պետությունների մեջ, այդ ցերեկ եւ գիշեր տարբերությամբ մեր երկրում անհամեմատելի է։ Այսինքն շատ էլի քիչ է իջացած գիշերային սակագների տարբերությունը, այո։ Այնտեղ նույն բերված օրինակները կարելի ասել 50% տարբերություն է տալիս։ Մեր մոտ շատ քիչ է տարբերությունը տալիս։ Առավելագույնը շեմը դրած է, այսինքն այդ գիշերային տարբերությունը բոլորը գիտեն։ Սակագնով ես կողմ եմ, այդ ամեն ինչը պիտի վերացվի, կառավարումը արդյունավետ դարձվի, չնայած համոզված եմ չենք կարող դարձնել արդյունավետ, որովհետև նույն կուլտուրան է արտադրական, նույն մշակույթն է, նույն էներգետիկ համակարգն է, խորհրդային, այսօր ռուսական եւ այլն, այդ ամբողջ համակարգը։ Նույն ռուսական էներգետիկ համակարգը ինչու հնարավոր չի հիմա, հա, շտկել իրավիճակը։ Նա նույնպես ճգնաժամի մեջ է։ Ուրեմն նրանք նույնպես ներմուծում են բոլոր այս հիդրոտուրբինները, կոմպլեկտ 50%-ը գրեթե, կոմպլեկտավորողների մեծ մասը, գիտեք ֆինանսական ուրեմն միջոցների հետ, պատժամիջոցների հետ կապված խնդիրներ ունեն։ Իրենք նախագծեր են իրականացնել նույն абսուրդ քաղաքականությունը, նույն հեռավոր արևելքում, ասենք մի 4-5 հատ խոշոր ջերմոէլեկտրակայանների նախագծեր եղել, որ իբր պիտի հետո էլեկտրաէներգիան արտահանեն Չինաստան, այդ նախագծերը սառեցված են, միջոցներ չկա։ Նույն ատոմային էներգետիկան Ռուսաստանի նույնպես ճգնաժամի մեջ է։ Այսինքն, երբ որ մեր էներգետիկ համակարգը կապում ենք այս էներգետիկ համակարգի հետ, կառավարման իմաստով կլինի, ֆինանսներ հայթաթելու իմաստով կլինի, տեխնոլոգիական արձիականացման եւ այլն, մենք փակուղու առաջ ենք կանգնած։ Հիմա ինչ պետք է անի Նազարյանի հանձնաժողովը ձեզ։ Ես համաձայն եմ, Նազարյանի հանձնաժողովի ֆունկցիան, Նազարյանի հանձնաժողովը էներգետիկան չի արձիականացնել։ Նազարյանի հանձնաժողովի ֆունկցիան կլինի հանի, այո, դուք համաձայն չեք բարձր սակագնի հետ։ Իհարկե համաձայն չեմ բարձր։ Հիմա ըստ էության ինչ պետք է անի Նազարյանի հանձնաժողովը ըստ ձեզ։
Պետք է ժանացնի, հա, սակագինը։ Խիստ մոտենա հարցին, հիմնավորումները, որոնք ներկայացված են հայտում, լուրջ ուսումնասիրվի եւ փաստորեն չբավարարի այդ պահանջները։ Հայտի չի, հրապարակային չի, թափանցիկ չի, մենք չգիտենք հետո սակագինը լավ բարձրացվեց։ Նորից մի քանի ամիս հետո չի բարձրացվելու։ Չկա այդպիսի բան, ոչ ոք չի կարող ասել։ Այսինքն էներգետիկ մեր ռազմավարությունը, էներգետիկ քաղաքականությունը ոչ ոք չի կարողանում ներկայացնել մեր Շղարշտակ է։ Ես կներեք ուղղակի մի ռեպլիկ։ Ուրեմն ես համամիտ չեմ, որ մենք ճգնաժամի առջև ենք, որովհետև ուղղակի պետքա երբ այդ թվերը նայում ես, հասկանում ես այնտեղ ռեզերվները ահռելի են։ 1, երկրորդը։ Մեզ մոտ շատ էլ լավ կադրեր կան, մեզ մոտ այլ խնդիր է, մեզ մոտ մերիտոկրատական համակարգի տեղը, երբ արժանիները պետքա բարձրանան վերև, մեզ մոտ բարձրանում են անարժանիները։ Անարժանիների շրջանակում, այո, չկա մարդ, որը կարողանա դա վերել կանի, բայց միայն կառավարումով, կրկնում եմ, կարող ենք ունենալ եւ կարող եմ ապացուցել 15%-ով իջեցնել սակագինը եւ սկսել զգալի ներդրումներ, այդ թվում որոշ տեղերում արձիականացման համար։ Ոչ մի ավել փող պետք չի, գիտեք ինչու։ Որտեւ էլեկտրոէներգիան, կապը եւ նման բանը բիզնեսի կամ գործնեության ոլորտները մի առավելություն ունեն այլ ոլորտների։ Ստաբիլ են միշտ կան։ Ստաբիլ եկամուտներ։ Իրանք խնդիր չունեն եկամուտ, կներեք, ցանկացած բիզնես, եթե ունի ստաբիլ եկամուտ, պարտավոր է ունենալ շահույթ։ Եթե մենք արտադրում ենք խաղալիքներ կամ եւ այլն, ես այդտեղ արդեն կարող եմ համաձայնել։ Մնացած դեպքերում կառավարման իմաստով անընդունելի է ստաբիլ եկամուտ ունեցող բիզնեսը ունենա ճգնաժամի։ Դա չի վերաբերում հետ խորհրդային ռուսական էներգետիկան։ Բոլորին է դա վերաբերվում, որտեղ բիզնեսի օրենքները տարածք չեն ճանաչում։ Շատ բարի, բան Մեր երկրում գերակա ուղղություն համարելով տարիներ շարունակ Եվրոպայից, մասնավորապես այս վերջի ժամանակահատվածում էլ Գերմանիայից արտոնյալ վարկեր են բերել։ Ճիշտ է։ Չէ՞։ Վերականգնվող էներգետիկայի համար, այլընտրանքային էներգետիկայի համար էլեկտրահաղորդման գծեր, դրանք փոքր են, դա ընդհանուր համակարգ։ Ուրեմն ինչ պետք է անի, շատ կոնկրետ բաներ պետք է անի, որ ինքը կարող է անել։ Բոլոր այն ոչ ծախսեր, որ անիմաստ են, ինքը լրիվ իրավունք ունի կտրտել, ասի ոչ մի բարեգործություն չես անում, ոչ մի 2500 պագրիշկա ամեն տարի չես առնում, ոչ մի այդպեսի առանձնատներ չես առնում։ Լիքը բաներ կա, որոնք անհրաժեշտ են կտրել։ Տեխնիկապես ես ֆիզիկոս եմ, ես շատ լավ հասկանում եմ մաշվածությունը, կորուստները, ծախսերը պահպանման։ Անհրաժեշտ են ամեն տարի ավելացող ծախսերը, դե հարց չկա։ Մեկ դա է արդարացում, մեկ էլ դրամի էս վերջի փոփոխությունները։ Մնացած ոչ մի արդարացում չկա։ Այսինքն տնտեսվար մոտեցում բիբինի ներկայացած թղթերին։ Այդ թուղթը ինքը ներկայացնում է 10 միավոր դու հանգիստ կարող ես կտրել 3 միավոր ասնացած վերսու այդ թղթերից գնա։ Մյուսը հանրային ծառայությունների առաջին բառը հանրայինն է։ Ինքը մի ֆունկցիա ունի։ Քո պահանջները համաձայնեցնել իմ հանրության հնարավորությունների հետ։ Եթե ես հնարավորություն չունեմ իմ միջին աշխատավարձով, իմ սոցիալական վիճակով, իմ 36% աղքատության բանով, տարածվածությամբ քո հոսանքը չեմ կարող առնել, այդ դեպքում քո հոսանքը առնող չի լինի եւ քո համակարգը, որը նաեւ իմ համակարգն է, ինձ սնուցող հոսանք մարտակարող համակարգն է, ոչինչանա։ Ինքը կարգավորող հարց է եւ ասում է եղբայր, դու կուզես շահույթ, բայց իմ հասարակությունը չի կարող քեզ այդքան գումար տալ, որ քո շահույթը ապավի։ Ուստի հանրային ծառայությունների խնդիրն է քթին խփել այդ մեծ ճոխաբանություններով ճոռում թղթերով եկածին, ասի իմ հասարակությունը կարող է քեզ այսքան վճարել, որպեսի դու միշտ ունենաս հոսանք, որը ես միշտ առնեմ։ Դուք ասեցիք 8% այս տարվա, անցյալ տարվա նկատմամբ առաջի երամսյակում 12% պակասել է։ Գազը 4-5% պակասում է։ Այսինքն այս տեմպով, որ մի 5 տարի գնանք, գազի եւ հոսանքի համակարգ Հայաստանը չի ունենա։ Սա պետք է մտածի եւ էներգետիկայի սպառումից կարող է չլինի, այլ ոչ թե համակարգը ապրում է Աստծո տված ջրով հիմնական եւ մեր տված փողերով։ Աստծո տված ջուրը միշտ կա ինքը անընդհատ մոնոպոլ վիճակում ունի, եթե ինձ կորցրեց, այդ ջուրը իր փող չի դառնա։ Հայաստանում մարդ չի մնա, մուծող չի մնա։ Այս խնդիրն որ հանրայինը պետք է կատա եւ իշխանությունը, բայց քանի որ իշխանությունը թաղված է այնքանով, ինչքանով թաղված է Հեցն ու Գազպրոմը, ինքը ասում է գնա փողոց ջան պայքարի ես ձեն չեմ անի։ Դրա համար ես զարմացա, շատ ռոմանտիկ առաջարկ էր Նազարյանը այս կամ։ Հա, Նազարյանը չի կարող։ Նազարյանը ոչինչ չի կարող որոշել։ Շատ բարի, պարոն Էմփիաջյան,
Մենք հանրապետական խմբակցությունից փորձեցինք հրավիրել Ստված ասեք, մենք հանրապետական խմբակցություն Հանրապետական խմբակցությունից, չէ, մենք անկուսակցական ենք, պարոն Մանուկյան։ Հանրապետական խմբակցությունից փորձեցինք հրավիրել հյուր այսօրվա մեր բանավեճին, հրավերը մնաց անպատասխան հասկանալիորեն, եթե իրենք այստեղ չեն, բայց կարծեք թե հանրապետականի падգամավորներն էլ են, գոնե որքան ես եմ տեսել հրապարակային ելույթերում, անհանգստացած են եւ այնքան էլ այսպես բիբինի որոշումը չեն ողջունում։ Ունեք ակնկալիք, որ համագործակցության եզր կգտնեք նաեւ այդ հանրային լսումների ժամանակ, թե ոչ։ Գիտեք ինչպես նման կանխատեսումներ անել, եզր կգտնի։ Չէ, այն ինչ որ իրենք հայտարարում են, այն ինչ որ տրամադրություն այսօր կա խորհրդարանում։ Ես ընդհանրապես այս պայդրությամբ ձեր նույն ասացի տրամաբանությամբ եկեք փաստերով խոսենք եւ հասկանանք։ Այսօր ներկայացուցիչ չկա։ Փաստացի դուք դիմել եք։ Այո։ Եվ մի կարևոր բան էլ, դիմել եք արդյոք պատկար մարմիններից մարդ ներկայացուցիչ։ Ղեկավարը թող չնի, թող փորձագետ լինի, մասնագետ լինի, ներկայացուցիչ լինի։ Հանձնաժողովից մեզ ասում որ մեր ժամանակը չունեն, իրենք զբաղված են բիբինի փաստաթղթերով։ Բայց չէ որ սա էլ մի լսարան է, սա էլ մի միջավայր է, որտեղ կարելի է կարծիք հայտնել, եթե այդ ամեն ինչը այդքան հիմնավոր է, այս բաց թողումները ինչի մասին մենք խոսեցինք, այս թերությունները ինչի մասին մենք խոսեցինք, թողային հակառակը բարձրաձայնեն, թողային հակառակը ապացուցեն։ Այս լրությունն ու բացակայությունն էլ է, չէ՞ շատ բանի մասին խոսում։ Ակնհայտ է դառնում ամեն ինչ։ Շատ բարի, կարճ խնդրում եմ, տնտես, եթե թանկացավ ի վերջո, այն սցենարով, որ հիմա այսպես առաջարկել է հեծը, շղթայական ինչ բացասական ազդեցություն է սա բերելու մեր տնտեսությանը։ Գնաճի իմաստով եւ գնողունակության անկման։ Ուղղակի խփելու է գնաճի վրա, ուղղակի նպաստելու է Հայաստանում ներքին արտադրողի մոտ խնդիրներ, արտադրման հետ կապված խնդիրներ, սա նշանակում է իջնելու է արտադրությունը, սա նշանակում է, որ ներմուծում արտահանումը էլ ավելի տեղից նվազել էր, այս տարվա 3 միլիարդ տարբերությունը ավելի շատ կլինի, դա կբերի նաև սպառման իջեցմանը, սպառման իջեցումը շղթայաբես կբերի եկամուտների իջեցմանը եւ այլն եւ այլն, այդ որտեղ ձերտակ դա ազդելու է, ուղղակի ես ուզում եմ շատ կարճ մի հատ առաջարկ ունեմ, որը ընդհանրապես լուծում է ցանկացած հարց, դա ժամանակը քանի որ մոտենում է ավարտին, պարոն Մեսրոպյան, արդեն ճանապարհը ասեք, հա, մեր բոլորի միանգամից որ չթանկանա։ Լավ, հասկանալի է։ Ուրեմն ամեն մի գեներացնող կայան ունի իր ելքում ինչ որ սակագին, որը ներառում է նաև բոլոր ամեն ինչը եւ իր շահույթը։ Բնական է հեկերը էժան են, ամենաթանկերը դա ջեկերն են եւ այլն։ Կան իհարկե փոքր հեկեր, որոնք ավելի թանկ են, բայց էժան են ջեկերից։ Ինչ է պետք անել։ Հայտարարել այն համամասնությունը, որոնք պետք է առնվի տարբեր տեսակի գեներացնող, այո, որից հետո առաջանում է այն միջնացված, հա, համախառն գինը, սակագինը, որը ընդունում է հեծը։ Դրա վրա դրվում է որոշակի դելտա, այդ դելտայի մեջ մտնում է եւ իր շահույթը որոշակի չափով, որը ինքը կարող, դու բնական է, մտնում են նաեւ ծախսերը։ Այն շահույթը, որը ինքը պետք է ունենա, որ զարգանա եւ այլն, ինչ որ չափով կապիտալ ներդրումների համար եւ վերջ, որից հետո հայտարարվում է մրցույթ։ Եվ մրցույթի պայմանով գալիս են տարբեր առաջարկություններ։ Այն առաջարկը, որը լինելու է ավելի մատչելի, պետքա ներառվի։ Դրա համար, եթե նման դելտայով աշխատվի, էլ ոչ մի Նազարյան, ոչ մի նրանք պետք չեն, որովհետև դելտան դա մի փաստաթուղթ է, մի հատ էլ պետքա վերահսկողություն եւ վերջ։ Կանգնեցնել թանկացումը, որտեղ թանկացման դեպքում, ինչպես ես նշեցի, մոտ 200 միլիոն դոլար բեռ է ընկնում տնտեսության վրա, հաշվեք սա հարկային բեռ բնակչության եւ արտադրողների վրա։ Միայն մի տարբերությամբ, ոչ թե գնում է Հայաստանի բյուջե, այլ գնալու է ռուսական ընկերությունների ուրեմն ամբիցիաները կամ հսկողությանը Հայաստանի վրա ապահովելու համար։ Միակ ելքը ստեղծված իրավիճակում։ Ես կողմ կլինեի, եթե մեր պետությունը կարողանար ուրեմն կառավարել այս պահին էներգետիկ համակարգ, այսինքն ազգայնացումը, բայց կարծում եմ մենք դա հիմա ի վիճակի չենք անելու։ Պարզապես կարող ենք ազգայնացնել կամ այլ կերպ։ Որոտանը պիտի անպայման հանձնել ամերիկացիներին, որքան արագ, այնքան լավ, եւ մնացած էներգետիկ համակարգի առանցին ուրեմն սուբյեկտների համար գտնել գնորդներ արևմուտքում։ Միայն տեղից կարող է լինել ուրեմն ֆինանսական միջոցներ, ներդրումներ եւ արդիականացում մեր էներգետիկ համակարգի։ Շատ բարի, պարոն Էմֆիաջյան, ճանապարհը որն է։
Ճանապարհը միանշանակ պետք է այս փաստը ֆիքսենք, որ թանկացումը անթույլատրելի է, սա ի սկզբանե է, սա մեր դիրքորոշումն է, սա ընդհանուր իրավիճակն է պահանջում։ Երկրորդը պետք է մի հատ ակունքներից ավելի խորապես ուսումնասիրել, որտեղից է գոյացել այս մեծ պարտքը մեր բոլորի ուսերին, մեր բոլորի վրա կախված եւ փաստացի հետևանքները, որ մենք հիմա կրում ենք, ինչի մասին մենք խոսում ենք, եւ անպայմանորեն անհետևանք չմնա։ Այսինքն այն առաջարկությունները, որոնք որ ներկայացնում են ձեր նման մասնագետները, քաղաքական ուժերը, հասարակության պահանջն է, դրան ականջալուր լինել եւ հետեւողական այդ քայլերը հետեւել եւ իրավիճակը փոխել։ Այս կերպով հնարավոր կլինի բան փոխել մեր երկրում, առհասարակ նաև հենց ամենակարևոր էներգետիկ համակարգում։ Ուսումնասիրության հետ կապված իդեպ ես հիշում եմ, որ գազի հետ կապված էր բազմաթիվ հարցեր հնչեցին ուսումնասիրող հանձնաժողով ժամանակավոր ձևավորվեց ազգային ժողով, բայց կարծեք թե հասարակությունը այդպես էլ որևէ լուրջ պատասխան չստացավ, այսինքն Դեռ շարունակում է այդ գործը, մենք դա հանձնելու ենք դատախազություն այս երկու օրը։ այսինքն հույս ունենանք, որ այդտեղ դեռ Մենք պայքարում ենք եւ կհիմնավորենք էժանացման մեր տարբերակները եւ էժանացնել տարբերակներն ենք առաջարկելու եւ ուղարկելու ենք դատախազություն, որտեղ ակնհայտ է դա։ Ես ուզում եմ մի քիչ ամփոփենք հետեւյալ ձևով։ Հոսանքի խնդիրը մենակ հոսանքի խնդիր չի։ Դուք որ նայեք վերջի 2-3 տարվա ընթացքում մեր երկրում ընթացող process-ները կտեսնեք, որ տրանսպորտի գին, գազի գին, արտագնա աշխատողների վրա գին, թոշակի աշխատանք, չգիտեմ, 1000 մի բան, ամեն մի չարիքին սրանով զբաղվում ես հաջորդ չարիքն է գալիս։ Այդ բրցնում է Լիսկան է գալիս, Լիսկան բրցնում է Գյումրին է գալիս։ Հղիների հարկումը հա, արտագնա գնացող աղջիկների հարկումը։ Սա խայտառակ վիճակ է։ Այսինքն, եթե ասենք վաղը մենք հասանք ինչ որ բանի էս ջահելները կարողացան հասնել հաղթանակի, դա անցողի կա, փուճուրի կա։ Ընդհանուր առմամբ վերտեղ մի հատ վիշապ կա նստած, որ այս համակարգը այնքան է կանոնավորում, հանրապետականները ամենաշատն են տուժում։ Եթե մենք այստեղ նստածներից կանգնացնենք 10-15000 դրամ ենք ամիս կորցնելու, իրենք $150,000 ամիս կորցնելու, որտեղ իրենց ապրանքը չի ծախվելու, իրենց լվացարանները, ավտոմոյկեքը, ռեստորանները, ցեխերը վնասվելու են։ Բայց իրենք ռուսք չեն անում։ Ներսին ում հետ խոսում ես, մեզ հետ համաձայն։ Ոնց կարելի է 40% հոսանք թանկացնել։ Երկիրը դառնում է անարդյունակ։ Ապրանքը չի վաճառվելու, դու ընդհանրապես ներսուդուս չես կարողանալ։ Բայց վերևում մեկը կա, որ ասիլա պետքա թանկացնենք, այդ ջեփքում Հովիկ Աբրամյանն էլ ձեն չի անի, հանրապետականն էլ ձեն չի անի, Ռոբերտ Նազարյանն էլ ձեն չի։ Խնդիրը քաղաքական է։ Խնդիրը իսկապես քաղաքական է։ Այս համակարգը, այս տնտեսական համակարգը, որով մենք ապրում ենք, որը անընդհատ բերելու է մարդիկ ապացուցում։ Անընդհատ։ Ոչ միայն սա բերելու է, այնպես որ դու անընդհատ սպիրալը պատտելու ես թանկացնելու։ Ինչեւ կտրվի։ Յունգի մոտուկա կտրվում չեն աշխատում, մենակ քաղաքական էլ չի։ Եթե հանձնեն են Բիբինին ու արդյունավետ չի կարող կառավարել, ամենափոքր քաղաքականը նաեւ այդպես, որտի գլխներին կանեն ասես ես չեն կարողանում այդ ամեն ինչը անել, չեն պատժում, չեն հետևում դա։ Այս դա է քաղաքականը։ Դուք իրավացեք, պարոն Էլիաջյան, որտեղ բենզին գողացող վարորդը մեղադրում է գողություն անող նախարարին օրինակ, մտածելով որ իր գողացած բենզինը արդար է, իսկ ասենք նախարարի գողացած, չգիտեմ, բյուջետային բոլորս գիտենք ինչ է կատարվում, բոլորս շատ լավ գիտենք ինչ է կատարվում, բոլորս էլ գիտենք լուծումը որտեղ է։ Մի մասս ասում ենք, մի մասը ներս ենք գցում, հետո գրիժ ենք ստանում։ Մենք լավագույն ասողների մեջ ենք եւ պայքարողների մեջ, ինչի ես դիմում եմ բոլորին պայքարել, ասել սեփական իրավունքների համար եւ համարձակ արժանապատիվ դուրս գալ խնդիրներ լուծելու, այդ արժանապատիվ պատիվ ապրելու ձևը։ Եկեք միանանք, փորձենք թույլ չտալ իշխանություններին այս մի չար քայլը անելու։ Ես կարծում եմ լուծում կա, կարող ենք պայքարել, պայքարը կարելի է արդյունքի հասնել, այնպես որ լավատես եմ։ Եկեք փորձենք բոլորս միանանք այս շարժմանը, որպեսզի մեր իրավունքները, մեր տնտեսության իրավունքը եւ մեր այստեղ ապրելու իրավունքը պահպանենք։ Շնորհակալություն։ Իդեպ այսպեսի մի բան եմ լսել, ոչ պաշտոնական իհարկե, հետաքրքիր է շատ կարճ ձեր կարծիքը իմանալ։ Ասում եմ, որ իրականում հեծին անհրաժեշտ է 9 դրամով թանկացնել, 17-ը դրել են շրջանառության մեջ, որովհետեւ ասեն տեսեք հանրային ծառայությունների կարգավորող Ես նայել եմ բոլոր հին հայտերը եւ գազի եւ հոսանքի։ Միշտ 3 անգամ ավելի հայտ են տալիս, հետո Ռոբերտ Նազարյանը հերոսաբար կտրտում ասում այսքանը տարեք, այն մեկ երրորդը մնում ասում են մեռնելուց բրծանք ինչ լավ էր 17-6։ Բայց այս անգամ այդ չի։ Այս անգամ ոնց որ եւ պրեսինգն է շատ, եւ փաստը իրանց դեմ շատ ավելի ուժեղ են եւ ավելի հիմնավոր են եւ ես ոչ մի անգամ այսքան շատ մասսայական զգան չեղավ։ Ես կարծում եմ այս անգամ կարելի է հասնել նրան բացարձակ չթանկացնեն, ես խոստանում եմ Ես ունեմ ընկեր մասնագետներ, որոնք ավելի կհիմնավորեն, էժանացնել տեղ կա։ Հանգիստ էժանացնել։ Շնորհակալ եմ պարոն Այկ ձեր տրամադրած ժամանակի եւ ձեր օգտակար տեսակետների համար։ Իհարկե իշխող կուսակցության ներկայացուցիչների տեսակետը մեզ համար եւս շատ գնահատելի էր, ցավոք մեր հրավերը մնաց անպատասխան, այսպեսին էր այսօրվա ճանապարհը։ Հետևեք մեր քննարկումներին յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:30 առայժմ։